Վարչապետ Նիկոլ Փաշինյանի երեկվա հարցազրույցը դիտել եք։ Մենք վարչապետ էլ ունենք։ Ավելի լավ է չխոսեմ ես վարչապետից, բայց խոսալու մենակ վատը։ Դու վարչապետի ծիրաշեյքի մեջ։ Դե ժողովրդի կյանքը կերավ, ամբողջ մարդկանց մերցրեց, սպանեց, հեմել էլ ուզում արդարանա։ Մի փոքր լսեցի ջղայնը սանջատեցի աղջիկյան։ Դերեմ լսելու ախը ինչը լսես, բերանից դուս եկած բառը սուտա։ Շատ հիանալի ելույթ ունեցավ, ամեն ինչով գնակարտա էլ։ Չի դեսա ջան, բայց վարչապետ ունենք աշխարհը չունեմ, այրերնից թաղեց, ինչի համար եկավ աս մարդը։ Մեկ ես էի, իրեն համար ծույցի էլ էր էի չգիտեմ ինչ, ոտկերս կոտրվեր, որ չի էլ լայի։ Դե վի լավն ենք սպասում, հիանալ հավատն ենք։ Ոյ, ես քաղաքականությամբ չեմ հետաք։ Դե հետաքրքրվում է ընդհանրապես երկրի իրավիճակը և վարչապետի խոսքը իհարկե հետաքրքիր է, բայց կարծես վերջին ժամանակներում հեկորցրել է իր հետաքրքրությունը ու ճշմարտախոսությունը։ Չէ, չեմ նայ։ Դե ես ժամանակ չի ունեցել։ Չէ, ես вообще ոչ մի արդեն չեմ նայում, ոչ մի բան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի երեկվա հարցազրույցը դիտել եք։ Այո։ Կարևորը նա էր, որ ինքը ոնց որ բոլորին լսել տվեց իր մտքերը աշխարհին, էլի։ 5000 երեխու գլուխք է, 10000 երեխու հաշմանդամ թողեց, հետո սկսեց խաղաղություն քարոզել, տեսավ այդ խաղաղությունն արդեն չի անցնում, Ալիևի համար մեկա, եկե մտելա ջերմուկ թուրքը, ոչ մի բան, ոչ մի բառ այդ մասին չի խոսում։ Ալիևն ասում է, սարի գլխից ես ամեն ինչ տեսնում եմ, Սևանն էլ ա իմը, Ջերմուկն էլ ա իմը, Գորիս Կապանն էլ ա իմը։ Ինքը հայտարարում է, որ դուք պիտի չի ասեք թուրքը ուր պիտի նստի։ Թուրքը եկերը մեր սրդի վրա նստի արի, դա ուր պիտի նստի։ Մինչև այդ ժողովուրդը մտածում էր, ինքը չի կարում բանակցի, վախենում ա, չի արտահայտվում, բայց պարզվեց, որ լավ էլ արտահայտվում ա, բանակցում էլ ա։ Ոչ ուզում եմ վարչապետին տենամ, ոչ լսեմ, ոչ մի բան, վարչապետը գնացեք։ Չեմ նայել, Ազիզ ջան, որտեղ տան գործերով եմ զբաղված, աշխատանք է, թորնիկ։ Չեմ լսել։ Հետաքրքիր է ինչու։ Չի հետաքրքրում արդեն։ Չեմ էլ հետևում իրեն։ Ինչու։ Որտեղ էլ հավատ չի ներ շնչում։ Ես մեծարում եմ իրեն, հույս ունեի, որ ամեն ինչ լավ կլինի, սակայն ափսոս։ Չեմ նայում։ Հանրապես։ Դեն հաղորդ եք ասա, ամոթակ ես, թող գնա, մարդիկ զզվել են քերս հետ։ Մենք հարց ենք ուղել 52 մարդու, 15-ը ընդհանրապես հրաժարվել է հարցին պատասխանել, 37-ից 29-ը չի դիտել վարչապետի հարցազրույցը, մեծ մասը ոչ թե այն պատճառով, որ ժամանակ չի ունեցել, այլ որովհետև չի ուզում տեսնելու լսել Նիկոլ Փաշինյանին։ Սա քաղաքացիների ձևակերպումն է։ Արմենի Հովսեփյան, Առաքել Օհանյան և Աշոտ Մնոյան, Հայլուրջ։